իրավիճակին, որից հետո մենք կպատասխանենք ձեր հարցերին։ Բարև ձեզ, ես կարծ երկու հարց եմ ուզում անդրադառնալ, առաջինը երեք կառավարության նիստում Նիկոլ Փաշինյանի կողմից արված մի շարք հայտարարություններին, նախ դիմընտրությունների վերաբերյալ, ուզում եմ հիշեցնել, որ երեք արդեն մենք պատգամավորներով 1/5 սահմանադրությամբ նախատեսված, որի մեջ ներգրաված է Հայաստան Դաշինքի և Պատիվ Ունեմի պատգամավորները, արդեն դիմումը ներկայացրել ենք սահմանադրական դատարան, խոշորացման այն օրենսդրական փաթեթի սահմանադրականությունը վիճարկելու հարցով։ Ցավով ենք արձանագրում, որ Հանրապետության նախագահը հերթական անգամ չգտնվեց սահմանադրության իր լիազորությունների շրջանակում մեջ, ստորագրեց մեր գնահատման բարերևույթ հակասահմանադրական այս օրենքը, և երեք, երբ որ Նիկոլ Փաշինյանը խոսում էր դիմընտրություններից, կազմակերպման և այլն, ակնհայտորեն այս խոշորացումը, որ ունի քաղաքական նպատակ, սեփական իշխանությունը էլ ավելի ամրապնդելու և բոլոր տարածքներում նաև քպեական իշխանություն հաստատելու մտադրությամբ, խոսում է այն մասին, որ այս մարդը չի էլ հետ կանգնում իր ապօրինի վարքագծից։ Երկրորդը այն ոճը, որ որտեգրել էր և կառավարության նիստում խոսում էր պատվաստումների